Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում առանց կարծրատիպերի զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Համեցեք տիկին Ավանեսյան, ձեզ նստեք։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ուրախ եմ լինելու այստեղ։ Առանց կարծրատիպերի ենք զրուցելու այսօր, տիկին Ավանեսյան։ Դուք մեր հանրապետության կառավարությունում միակ կին նախարարն եք։ Ինչպես է ստացվում ձեր աշխատանքը, ինչ որ դիսկոմֆորտ զգում եք, կարծրատիպեր կոտրելու կարիք լինում են պահեր, որ պետք է ապացուցել, որ այո, կանայք էլ կարողանում են հավասարաչափ աշխատել, թե չկան նման խնդիրներ։ Գիտեք, կարծեմ նման պատասխանատու դերում մշտապես կարիքը կա անընդհատ ապացուցելու թե կարողությունները, թե աշխատունակությունը, թե հարցերին կոմպետենտ լինելու առումով, բայց կանանց համար այս հարցը գուցե ավելի մեծ առումով է ակտուալ։ Իհարկե, շատ ավելի ցանկալի կլիներ, որ կառավարությունում, ազգային ժողովում եւ որոշումներ կայացնող օղակներում հավասար ներկայացված լինեին եւ կանայք եւ տղամարդիկ, որտեղ խնդիրներին, հարցերին մոտեցումը, աշխարհընկալումը շատ ավելի ամբողջական կարող է լինել, եթե երկու կողմի տեսանկյուններն էլ արտահայտված լինեն։ Այո, փաստորեն դուք հավասարաչափի կողմնակից եք։ Այսօր մեր կառավարման համակարգում այդպես չէ իհարկե եւ ձեզ կանանց թիվը բավարարում է, թե մի այսպիսի հարց էլի, ի վերջո պետք է նաեւ երևի թե որակի վրա էլ աշխատենք, շատ անգամ քանակը որակ չէ եւ ինչ պետք է անենք, որ տարբեր կառավարման օղակներում կանայք ավելի շատ ընդգրկված լինեն։ Իհարկե, առաջխաղացման համար նախ եւ առաջ պիտի պրոֆեսիոնալիզմը դեր խաղա, բայց ես վստահ եմ, որ մենք ունենք բավարար գիտելիքներով, կրթությամբ, աշխատասիրությամբ, նվիրվածությամբ կանայք, ովքեր որ արժանի են առաջխաղացման եւ ինչ որ առումով իհարկե գոհացուցիչ չի այն պատկերը, ինչ որ մենք ունենք։ Իսկ եթե այդպես է, դուք այս վերջերս ձեր հարցազրույցներից մեկում էլ ասեցիք եւ դա ճիշտ թիվ է, որ մեր բնակչության կանանց 52%-ը բարձրագույն կրթություն ունի, ապա ձեզ ի՞նչն է խանգարում, որ ի վերջո տոկոսային հարաբերությամբ քանակը քիչ է կանանց ներգրավ, տարբեր կառավարման օղակներում, ոչ միայն կառավարությունում։ Այո, մենք ունենք բավարար կրթության ցենզը եւ գիտեք, երբ որ անգամ մեկ նախարարության շրջանակներում ես նայում, հիմնական միջին այսպես ծանրությունը նստած է կանանց ուսերին եւ նրանք են այսպես նաեւ շարժիչ ուժը շատ դեպքերում աշխատանքային, բայց մի շարք հանգամանքներ կան, որ կարծես խանգարում են մեզ ավելի որոշում կայացնող դիրքերում կանանց առաջխաղացման։ Դա թե երբեմն նաև այդ արհեստական ընտրության մեր վրա սահմանափակումն է, որ կարծես պիտի ընտրել ընտանիք, երեխաներ, թե կարիերա։ Իհարկե դրան նպաստում են նաև քաղաքականության մեջ, այսպես նաև քանի գնում այնքան ավելի դաժան է լինում լինելը, թե խոսույթի առումով, թե քննադատության առումով եւ իսկապես դա խոչընդոտ է հանդիսանում, կանայք սկսում են խուսափել, բայց կարծում եմ դա ճիշտ չի եւ նորից պիտի ասեմ, որ հասարակության հավասարակշռված ճիշտ որոշումներ կայացնելու համար կանանց ներգրավվածությունը շատ կարեւոր է եւ խիստ ցանկալի է։ Տիկին Ավանեսյան, այդ ձեր միտքը շարունակելով քննադատությունների վերաբերյալ, ընդհանրապես դե այդպես է ընդունված, հասարակության միշտ էլ աչքի կենտրոնում են, այսպես ասած, հանրային մարդիկ, քաղաքական գործիչները եւ այլն,
բայց մեր կյանքի բերումով այս վերջի տարիները, այս վերջին 1 տարին դուք երևի թե դարձել եք այն անձը, ով ամենաշատ քննարկումների եւ քննադատությունների առիթ է դառնում, այո, շատ անգամ շատ կոշտ քննադատությունների, ինչպես եք դուք դրան արձագանքում, եթե նույնիսկ ոչ հանրային կերպ, դուք ինքներդ ներքուստ համաձայն եք քննադատությունների հետ, ընդվզում եք, անտարբեր եք դարձել այդ ամենի նկատմամբ, ինչպես է։ Քննադատություններին շատ ուշադիր եմ մոտենում եւ փորձում եմ անգամ ամենախիստ կոշտ կոպիտ քննադատությունից վեր հանել այն ռացիոնալ իմ կարծիքով հատիկը, որը որ նաև նպաստում է մեր քաղաքականության անընդհատ լավարկմանը եւ իհարկե առանց քննադատության առաջընթաց չի կարող լինել իշխանությունը միշտ պիտի զգա թե ժողովրդի թե ընդդիմության խիստ քննադատության այդ ուղղվածությունը բայց ցավոք սրտի երբեմն խնդիրը ոչ թե քննադատությունն է այլ չգիտեմ այլ խոսույթի, վիրավորական արտահայտությունների, բովանդակության բացակայությունը ինչ որ համեմված տգեղ բառերով այդ հատվածին անտարբեր եմ մոտենում եւ փորձում եմ այսպես պատնեշ ստեղծել եւ ուղղակի չանդրադառնալ, ուղղակի չպատասխանել եւ ըմբռնումով մոտենալ, որ նման մարդիկ էլ կան բայց շատ չեն նման մարդիկ, գիտեք, մենք ցավոք սրտի այս սոցիալական կայքերը մեզ թյուր կարծիք են թելադրում, որ նման մարդիկ շատ են, բայց այդպես չէ։ Մենք մեր ժողովրդի այսպես շատ նաև առանձնահատկությունն է կանանց նկատմամբ հարգալից լինելը, չգիտեմ, կանանց ներկայությամբ անգամ տգեղ բառեր ասելը շատ անընդունելի է եւ չգիտեմ, կարծում եմ առողջ քննադատությանը կողմ եք, եթե նույնիսկ դա սուր քննադատություն է։ Իհարկե, իհարկե։ Ամենաշատ քննադատվող հարցերից ձեր կրթությունն է եւ կրթությամբ ոչ բժիշկ լինելը։ Հիմա ես կուզեի մի քիչ հեռվից սկսել ձեր մանկությունը, դպրոցական տարիները, ծնողները Եվ ինչպես որոշում կայացրեցիք, ասել եք մի քանի անգամ, բայց մասնագիտությամբ իրավաբան եք եւ հիմա ամենաշատը դա է քննարկվում, անընդհատ ասում են, որ ոլորտը ղեկավարում է այն մարդը, ով ունի բժշկական կրթություն։ Եվ կուզեմ այստեղ էլ փաստորեն դուք կարծրատիպ եք կոտրել, ես դրա համար եմ այդ հարցերը հնչեցնում։ Ի վերջո ասեք, խանգարում է մի մասնագիտությունը մյուսին, օգնում է թե իսկապես ադմինիստրատիվ աշխատանք ղեկավարելու համար պարտադիր չէ բուն ունենալ բժշկական կրթություն, ինչքան հնարավոր է։ Գիտեք, այո, երբ որ ես նշանակվեցի, իսկապես որոշակի առումով կարծրատիպերի այսպես կոտրում եղավ, ինչի, որովհետև նախ առաջի կինն էի որպես առողջապահության նախարար։ Կարծես թե ոլորտում չէր եղել ոչ բժիշկ, չէ՞։ Եվ առաջի, այո, նշանակում, որը մասնագիտությամբ բժիշկ չեմ, բայց գիտեք, ես զբաղեցնում եմ քաղաքական պաշտոն եւ ինչպես ասեցիք, ոլորտը ղեկավարելու համար իհարկե բժշկական կրթության այսպես պարտադիր պահանջ չկա եւ դա շատ նորմալ է բազմաթիվ երկրներում առողջապահության ոլորտը ղեկավարում են թե իրավաբաններ, թե ֆինանսական, այլ ոլորտի մասնագետներ, որոնք որ ունեն կառավարչական կամ քաղաքական այսպես հետագիծ Եվ իրավաբանությունը, այո, ես շատ սիրով եմ ընտրել իմ մասնագիտությունը եւ անգամ որոշակի առումով ծնողներիս ոչ թե հակառակ, այլ մի փոքր դժվար ընկալվեց իրավաբանության ընտրությունը, որովհետեւ մայրս դեղագետ է, հայրս ֆիզիկոս էր եւ իհարկե նրանց ցանկություններ, որ գնամ բժշկական համալսարան կամ ֆիզիկայի ուղղությամբ Եվ ես ցանկությունս արտահայտեցի իրավաբանությունը ընտրելու եւ երբեք չեմ փոշմանել։ Բայց հետո վերադարձա առողջապահական ոլորտ եւ մասնագիտական իմ ամբողջ ընթացքը կարելի ասել առողջապահական ոլորտում է եղել։ Վերջին նշանակումից առաջ էլ 2 տարուց ավել առաջին տեղակալի պաշտոնն եմ զբաղեցրել, այսինքն համակարգել եմ մի շարք ոլորտներ եւ որևէ այսպես խնդիր չի առաջացել ոչ բժիշկ լինելը։
Տիկին Ավանեսյան, մասնագիտության ընտրության հարցում չեք համաձայնել ծնողների հետ եւ փաստորեն ձեր որոշումն եք կայացրել։ Իսկ ընդհանրապես ծնողները խիստ էին դաստիարակության մեջ եղել են այնպիսի կարծրատիպեր, որ հետո դուք տարիքի ընթացքում ասել եք, այ օրինակ ինչու են ինձ սա ներարկել, որ պարտադիր էսպես էր պետք, ես հիմա մի հատ ձերբազատվեմ այդ ամեն ինչից կամ կոտրեմ։ Գիտեք, շատ հետաքրքիր համադրություն էր, խստապահանջ, բայց շատ ազատամիտ են եղել իմ ծնողները, խստապահանջ կրթության նկատմամբ, խստապահանջ, որ պարապ մնալու մարդը ժամանակ չպիտի ունենա, պիտի ունենա հետաքրքրություններ, պիտի գիրք կարդա, պիտի դասերը սովորի եւ այլն եւ այլն եւ այլն, բայց երբեք չեն սահմանափակել ազատությունը, երբեք ինչ որ արհեստական խոչընդոտներ չեն ստեղծել մեզ համար, այլ հակառակը մշտապես աջակցել են, թե մեր իմ ու քրոջս նախաձեռնություններին, թե մեր օրինակ ճամփորդելու, գնալու այլ երկիր, ուսում ստանալու, երբեք նման սահմանափակումներ չեն եղել եւ ես շատ շնորհակալ եմ եւ փորձում եմ նույն կերպել իմ երեխաներին դաստիարակել։ Տիկին Ավանեսյան, ինձ թվում է մի կարծրատիպել եք կոտրել, ես հիմա իմ կարծիքը կասեմ, եթե չհամաձայնեք, նախ դուք իմ այն եզակի հյուրերից եք, ում մանկությունից ես ինչ-որ դրվագներ եմ հիշում, հիմա չգիտեմ կլինեն այլ այդպիսի հյուրեր թե ոչ, դուք Նիկոլ Աղբալյանի դպրոցում իմ քրոջ համադասարանցին եք եղել, ես ինչքան որ հիշում եմ, ինչքան ձեր դասարանի միջոցառումներին եւ տարբեր ինչ-որ համերգների եւ ներկա դուք լավ էիք սովորում, այդ ֆիզիկա, մաթեմատիկա առարկաները ես հիշում եմ, որ բայց դուք զուսպ երեխա եք, հանգիստ երեխա եք, ինչպես ասում են, եթե այն լիդեր երեխաները փոքր տարիքից ընդգծված են եւ ինչ որ մենք սովորենք, որ միայն այդ տիպի երեխաները ապագայում կարող են ղեկավար աշխատողներ դառնալ կամ չգիտեմ նախարար եւ այլն եւ այլն։ Հիմա ինձ հետ այստեղ համաձայն եք, ինչ որ կարծրատիպեր կոտրվել են, կարող են մեր հիմա այն երեխաները, որոնք ուղակի լուրումունջ իրենց ուսմանն են նվիրված եւ առանձնապես ակտիվ չեն շատ, այլ ու կյանքում դպրոցական հետագայում կարող է այդպես փոխվել ու մեկ էլ նախարար դառնան։ Հետաքրքիր հարց եք տալիս, գիտեք, ի վերջո մեր մոտ ընկալումը առաջնորդ, այսպես ոլորտի ինչ որ առաջ գնացող անձի ինձ թվում է մի փոքր պետք է փոխվի նաև։ Այս եթե մենք պիտի կարծրատիպ կոտրենք, ես դրա համար ուզում եմ ձեր կարծիքը լսել։ Կարծում եմ, որ մենք երբեմն այսպես վերագրում ենք շատ ավելի ագրեսիվ պահվածք, ավելի այնպիսի որակներ, որոնք որ մեր մոտ ասոցացվում են փոփոխություններ բերող անձանց հետ, բայց ճիշտ եք նկատում, ես երբեք այսպես աչքի չեմ ընկել շատ այսպես պահվածքով կամ ագրեսիվ կամ չափից դուրս գերակտիվ, այո, բայց կարծում եմ շատ որակներ նաև կյանքի ընթացքում ձեռք ես բերում, ամենակարևորը աշխատասիրությունը եւ հետեւողական լինելն է, սկզբունքային լինելն է, որը որ կարծում եմ ինձ շատ օգնում են։ Եվ մարդկանց հետ լեզու գտնելը, գիտեք, անգամ քո աշխատակիցների հետ պետք է մարդկանց լսել, պետք է նրանց առջև խնդիրներ դնել, պետք է խիստ լինել, բայց երբեք ոչ չգիտեմ, անհարկի ճնշել կամ անգամ շատ դեպքերում այսպես նսեմացնել, երբեք։ Մարդու արժանապատվությունը ինձ համար շատ կարևոր արժանիք է եւ կարծում եմ շատ հմտություններ կան, որոնք օգնում են հասնել նպատակին առանց նման մեթոդների դիմելուն։ Տիկին Ավանեսյան, այդ դպրոցներից խոսեցինք, հիմա այսօր մեր օրերը ցավոք սրտի քովիդ եւ կրթություն։
Այս վերջերս մի sense բան ասեցիք հարցազրույցներից մեկում, որ այո, այս երբ որ փակվում են դպրոցները, համալսարանները, հետո մենք խնդիրներ ենք ունենում ոչ միայն կրթական առումով, հա, հատկապես երեխաների եւ դեռահասների, այլ նաեւ հոգեբանական եւ սոցիալական խնդիրներ։ Ես այդտեղ ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որովհետեւ ինչքան շփվում են քաղաքացիների հետ, հատկապես այն ծնողների, ովքեր այդ տարիքի երեխաներ ունեն, ասում են, որ դրանք լուրջ խնդիրներ են, որ հետո եթե նույնիսկ այսպես ասած այս լոկդաունները բացվում են, երեխաներ կան, որ տանից դուրս գալու ուղղակի ցանկություն չունեն, բակում խաղալու ցանկություն չունեն, խանութ գնալու ցանկություն չունեն, քանի որ ինքներդ այդ կետը նկատում եք, այդ հոգեբանական եւ սոցիալական, մենք ապագայում դրան ինչ լուծումներ ենք տալու, պատկերացնում եք, թե որտեվ սա համենայն դեպս չի ավարտվում այս հիվանդությունը, հա, ու երևի թե դուք ինքներդ չգիտեք, միգուցե մի 2 ամիս հետո նորից ասում եք ինչ որ սահմանափակումներ են պետք կրթական ոլորտում, բայց այս կրթական ոլորտը եւ սա կուզեի մի 2 նախադասություն խոսեք այդ մասին։ Իհարկե, այս համավարակը շատ մեծ մարտահրավեր էր կրթական ողջ համակարգի համար եւ մեր երեխաների համար առանձնահատուկ, որտեղ գիտեք դպրոց հաճախելը միայն գիտելիքը չէ, այլ նաև սոցիալիզացիան է, այլ շատ ավելի այլ հանգամանքներ կան, որոնք որ մարդը ստանում է, շփվում է միայն դպրոց հաճախելու պարագայում։ Իհարկե, այս տեխնոլոգիաները կարծում եմ ինչ որ մասով կմնան մեր կրթության բաղադրիչ որպես, բայց ինչպես նկատում ենք, մենք շատ զգուշությամբ ենք մոտենում այդ սահմանափակող միջոցառումներին, որովհետև ինչպես նշում եք, տանը մնալը դա նշանակում է նվազ ֆիզիկական ակտիվություն, նշանակում է խախտված սննդակարգ, խախտված քնելու ռեժիմ, նստակյաց վիճակ, էկրանի առջև շատ ժամանակ, ուստի մենք դիմում ենք այդ կարճատև միջոցներին միայն խիստ անհրաժեշտության պարագայում։ Ես ազգային ժողովում էլ հնչեցրեցի, որ գուցե որպես առողջապահության նախարար շատ ավելի շահեկան կլիներ, շատ ավելի երկարացնել դպրոցի ընդմիջումը, ինչը վարակը նվազեցնելու շատ լավ միջոց է, բայց մենք պիտի հաշվի առնենք այլ հանգամանքներ եւ հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ եւ նորից երկարաժամկետ այն ազդեցությունը, որ թողնում է տանը մնալը, պիտի անպայման հաշվի առնենք։ Տիկին Ավանեսյան, լավ, եւ լինել թե չլինել, պատվաստվել թե ոչ, հավասարազոր հարցեր են դարձել դրանք այսօր մեր քաղաքացիների ամենաբուրն քննարկման արդյունքում ինչ անել եւ ինչու ըստ ձեզ ի վերջո տոկոսը պատվաստվողների ցածր է մնում մեզ մոտ։ Գիտեք, պատասխանը շատ պարզ է։ Մենք ունենք լուրջ վարակ հիվանդություն, որի դեմ պայքարելու այս պահին ունենք անվտանգ արդյունավետ միջոց՝ պատվաստումը։ Եւ հարցը պատասխանը այո, պատվաստվել։ Միանշանակ պատվաստվել օր առաջ եւ պիտի հատուկ նշեմ նույն կանանց դերը այս գործընթացում, որ մեր գիտեք անգամ պատվաստվողների թվի մեջ կանանց թիվը ավելի մեծ է։ Նրանք շատ ավելի լավ են օրինակ հետևում դիմակների կրման ռեժիմին։ Եթե փողոցում նայեք, 10 դիմակ կրողներից 6-7-ը կանայք են։ Ես նշում եմ նաև, որ օրինակ մեր մեծ սերնդի նկատմամբ հոգացության շրջանակներում պիտի անպայման նրանց քաջալերենք եւ տանենք պատվաստվելու, որ պաշտպանենք մեր դերը որպես մայրեր, աղջիկներ, քույրեր, ամենակարևոր բաղադրիչը մեր ընտանիքները պաշտպանելն է եւ այո, պիտի պատվաստվենք, պատվաստումները մեզ կօգնեն, որպեսզի այս մահաբեր հիվանդության դեմը մենք կարողանանք առնենք։ Տիկին Ավանեսյան, բայց այդուհանդերձ դուք ձեզ համար ինչ պատասխան ունեք, ինչու է մեզ մոտ ակտիվությունը ցածր այդ պատվաստվողների, եթե անկեղծ լինենք, հիմա ես չգիտեմ, ինչքան որ ես եմ շփվում, հա, քաղաքացիների հետ, մեծամասնությունն էլ արդեն երբ որ գնում է այդ պատվաստման քայլին, անկեղծ ասած այդ տեստավորման գումարը խնայելու համար, հա, հետո լսում եմ, որ արտերկիր մեկնելու խնդիրներ կարող է լինել, ինչ որ մի մեծ տոկոս էլ այս տեխնիկական պահերը,
ապահովելու համար, ինչ է կատարվում, էլի, այդ վստահության ինչ պակասն է, քիչ է քարոզը, քիչ են իրազեկված, թե միգուցե որ նախկինում հիվանդությունը ի սկզբանե, երբ որ եղավ Հայաստանում, պատշաճ կերպով չներկայացվեց, որ դա իսկապես օրինակ լուրջ խնդիր է։ Տեսեք, հիմա դուք դպրոցներից խոսում եք, երեխաների խնդիրներից, եւ ես այդտեղ միանշանակ ձեզ հետ համաձայն եմ։ Բայց չէ որ երբ որ COVID-ը նոր էր, էքս-նախարարը ասում էր, եթե դպրոցները բաց են, ես օրինակ իմ աղջկան կուղարկեի դպրոց։ Բայց հիմա ինչպես միգուցե այդ խնդիրն էլ կա, որ միջև վերջ չեն կարողացել ընկալել բարդությունը հիվանդության, էլի դուք ինքներդ ձեզ համար ոնց բոլոր միջոցառումները պետքա դիտարկել տվյալ ժամանակի կտրվածքում։ Երբ որ անցյալ տարի նոր հիվանդությունը տարածվում էր, բոլոր երկրները պիտի ժամանակ շահեին իրենց առողջապահական համակարգերը պատրաստելու ենթադրյալ հիվանդների թվի աճին համապատասխան։ Դրա համար այն ժամանակ, երբ որ դեռ տարածվածությունը այդքան լայնածավալ չէր, նման լոկդաունների քաղաքականությունը տվյալ ժամանակի համար արդարացված էր, բայց ինչպես նշում եք, մենք չենք կարող տարիներով նույն վիճակը շարունակել։ Ինչն է պատճառը։ Գիտեք, մենք շատ դժվար տարի ունեցանք եւ դա մեր առաջնահերթությունների մտածմունքի առումով չենք կարող չնկատել դա։ Բացի դրանից մենք գարնանը ամռանը COVID-ի շատ նվազ թվեր ունեինք, ուշ գարնանը եւ ամբողջ ամռանը։ Եվ մարդկանց մոտ կարծես այդ զգոնությունը ընկել էր եւ մտածում էին, որ գուցե վերջացավ, գուցե այլևս մենք ապահովագրված ենք, գուցե դրա կարիքը չկա։ Ցավոք սրտի նաև շատ մեծ ազդեցություն ունեցավ ապատեղեկատվությունը։ Չակերտներին պես մեջ ասեմ, որ այսպես վերնագրերը շլացուցիչ, որոնք իրականության հետ կապ չունեին, բայց տարածվում են կայծակնային արագությամբ։ Իսկապես դժվար է դրա դեմ պայքարել, դժվար է մարդկանց գիտական, մասնագիտական, փաստարկված նյութերը շատ դժվար են ընկալվում այսօր, մարդիկ հակված են ավելի այսպես վերնագրեր, կարճ նկարներ, նյութեր եւ սկանդալային նյութեր այսպես տարածման մի մեծ արագություն ունեն։ Մեր հաղորդումը հնարավորություն է տվել նաև քաղաքացիներին ձեզ որոշ հարցեր ուղղելու։ Հիմա եթե դեմ չեք, լսենք քաղաքացիները ձեզ ինչ հարցեր ունեն։ Կցանկանայի հետևյալ հարցը ուղղել առողջապահության նախարարին, երբ է ամբողջ Հայաստանում բոլոր քաղաքացիների համար լինելու բժշկական ապահովագրությունը պարտադիր։ Արդյոք են պատվաստանյութերը, որ գալիս են Հայաստան, ճիշտ պայմաններում են պահված գալիս ու վերջնական հետազոտություն անցել են, թե չէ։ Ինչու շտապօգնությունը օպերատիվ չի աշխատում։ Ինչի շատ հիվանդություններ անվճար չեն անում հիվանդանոցներում բուժման համար։ Օրինակ որոնք շեշտեք հստակ որ հիվանդությունների մասին։ Օրինակ այն հիվանդությունները, որոնք ավելի շատ տարածված են։ Շատ հետաքրքիր է իմանալ, ինչու են պատվաստված մարդիկ նորից հիվանդանում։ Արդյոք մտածում եք, որ այս պատվաստումները երիտասարդ սերնդի վրա հետագայում որևէ բացասական կոմ չի առաջացնի։ Հատկապես քննարկվում է չբերության խնդիրը, հետագայում նման փաստի առաջ երիտասարդությունը կկանգնի, թե ոչ։ Ես լսել եմ, որ պատվաստումից հետո մենք չենք կարող դոնոր հանդիսանալ, իսկ մենք գտնվում ենք պատերազմային երկրում ու իրավիճակը միշտ տատանվող է ու չենք իմանա, երբ պատերազմ կսկսի, արդյոք ճիշտ է բոլորի պատվաստումը եւ հետագայում չունենալ ինչ-որ դոնոր մեր զինվորների համար։ Վերջից այ սկսենք Տիկին Ավանեսյան, կարևոր հարցեր։ Այո, շատ կարևոր հարցեր։ Պատասխանը հետեւյալն է, որ պատվաստվելուց հետո, կարճ ժամանակ հետո մարդը կարող է հանդիսանալ դոնոր եւ որևէ սահմանափակում չկա։ Մեր քաղաքացիները այդ առումով կարող են հանգիստ լինել եւ ես շատ ուրախ եմ, որ մեր երիտասարդները այսպես աչալուրջ են եւ հորդորում են, որ մարդիկ շատ ավելի
ակտիվ կերպով արյան դոնոր հանդիսանան, որտեվ այո, եւ որպես այսպես պատերազմական վտանգի մշտապես մեջ գտնվող երկիր եւ առանձնապես այլ հիվանդությունների համար էլ մշտապես ժամանակասվածը ինչքան մոտավորապես ընդամենը 2 ամիս հետո քաղաքացիները հանգիստ կարող են ուրեմն դոնոր հանդիսանալ։ Վերարտադրողական խնդիրների հետ դա էլ է շատ հուզում երիտասարդներին, ես որպես դասախոս եմ դա ասում, շատ են քննարկում, իսկապես կա նման վտանգներ։ Նման վտանգ չկա եւ ցավոք սրտի այս սուտը, միֆը, մանիպուլյացիան, քանի որ գիտեք շատ նուրբ թեմաներ է արծարծում, շատ մեծ տարածում գտավ։ Սա ապացուցված է արդեն մի շարք հետազոտություններով, տասնյակ հազարավոր կանայք, ովքեր որ ստացել են պատվաստանյութ, ուրեմն այս ամբողջ ընթացքում հետազոտությունների ընթացքում որևէ փոփոխություն նրանց օրգանիզմը չի կրել վերարտադրողական առողջության տեսանկյունից։ Եվ ես պիտի ասեմ, գիտեք, Հայաստանում գուցե ինչ ասեմ, 95-6%-ից ավել քաղաքացիները իրենց կյանքում ստանում են պատվաստանյութեր։ Մենք մանուկ հասակում բոլորս պատվաստվել ենք մի շարք հիվանդությունների դեմ, տարիներով, տասնյակ տարիներ պատվաստումային գործընթացը գնում է եւ որևէ խնդիր այս առումով չի առաջացել եւ չի էլ առաջանալու։ Սա կարող են վստահորեն հավաստիացնել եւ բազմաթիվ նորից եմ կրկնում հետազոտություններ կան, որոնք ցույց են տալիս հակառակը, որ COVID-19 ցավոք սրտի շատ այսպես նաև վատ անդրադարձ է ունենում մարդու ընդհանուր առողջության, այդ թվում նաև վերարտադրողական առողջության վրա։ Եվ որևէ այստեղ երկմտանքի տեղ չկա։ Հարց հնչեց, արդյոք պատվաստանյութերը բավարար պատշաճ կերպով են պահպանվում, այո, վստահեցնում են, որ ողջ ցիկլը խստիվ ուրեմն հսկվում է եւ թե սառցարանային շղթան, թե դրանց բաշխման ամբողջ գործընթացը իրականացվում է պատշաճ ձևով եւ դրանք հավաստվում են նաեւ մատակարարող կազմակերպությունների կողմից, պատվաստանյութերը արտադրող կազմակերպությունների կողմից եւ մեր համակարգը այս պահին ամբողջովին համալրված է եւ ունի եւ սառնարանային եւ բոլոր անհրաժեշտ կարողությունները։ Շատ կարևոր հարց էր ապահովագրության հարցը, որը որ իսկապես հուզող է քաղաքացիներին, ցավոք սրտի մեզ մոտ դեռ երբ որ քաղաքացին ինչ որ խնդրի առջև է կանգնում, ստիպված է լինում միանգամից մեծ գումարներ ծախսելու, վերականգնելու իր առողջությունը, եւ դա ֆինանսական մեծ բեռ է հանդիսանում։ Վերջին տարիներին իհարկե բյուջեն բավական աճ է ունեցել եւ 35%-ից ավել մեր պետական ֆինանսավորման հատվածը մեծացել է, բայց այն բավարար չէ ապահովելու քաղաքացիների բժշկական օգնության ողջ ծավալը։ Մենք արդեն իսկ մշակում ենք պարտադիր ապահովագրության համակարգի հայեցակարգը եւ մինչեւ տարվա վերջ կառավարությունը արդեն ներքին քննարկումների արդյունքում կավարտի այդ գործընթացը եւ մենք հաջորդ տարի ուրեմն ավելի ակտիվ կերպով արդեն կաշխատենք օրենսդրական փոփոխությունների եւ ներդրման մասով։ Տիկին Ավանեսյան, լավ, իսկ եթե դասախոսները պատվաստվում են, իսկ ուսանողները ոչ, մենք այդտեղ էֆեկտիվություն ստանում ենք ինչ որ։ Տեսեք, բոլոր միջոցառումները շատ կարևոր ֆիլտրեր են։ Եթե դասախոսը պատվաստված է, եթե կրում է դիմակ, եթե ուսանողը կրում է դիմակ, ապա մեր եւ ոչ թե մեր, այլ ընդհանուր հետազոտությունները ցույց են տալիս, որ վտանգը վարակման շատ նվազ է։ Եվ անգամ վարակվելու պարագայում այսպիսի հարց էլ հնչեց, որ այո, պատվաստումները չեն բացառում վարակումը։ Գլխավոր նպատակն է, որ վարակվելու արդյունքում մենք հիվանդությունը հաղթահարենք եւ կանխենք մահերը, սա է գլխավոր նպատակը։ Ուսանողներն էլ, գիտեք, արդեն մեր երիտասարդները ակտիվ կերպով կամավոր գալիս են, պատվաստվում են, այո, որովհետեւ եւ ճամփորդելու եւ այսպես ի վերջո ազատ լինելու որևէ լրացուցիչ թեստավորումներ կատարելու համար գալիս պատվաստվում են։ Տիկին Ավանեսյան, դուք 3 երեխաների մայր եք։
Ձեր երեխաների ապագան մեր երկրում եք տեսնում։ Իհարկե, տեսնում եմ Հայաստանում եւ շատ մեծ հույս ունեմ, որ գուցե կրթվելու համար կգնան արտասահման, բայց միանշանակ իրենց ապագան Հայաստանի հետ կկապեն, որովհետեւ ինքս ինձ երբեք այլ երկրում չեմ տեսել։ Մեր հաղորդումը մի այսպիսի կարևոր կետ ունի, որպեսզի բոլոր հյուրերը իրենց ապրելու եւ ապրեցնելու բանաձևով կիսվեն մեզ հետ, քանի որ հաղորդման հենց գլխավոր նպատակը այս մեզ դժվար ժամանակներն են, հետ պատերազմյան մեր շրջանը։ Անահիտ Ավանեսյանը ինչ կասեր իր երեխաներին, որովհետև այսօր շատ երիտասարդներ իսկապես իրենց ծնողներին դիմում են այն հարցերով, որ լքեն Հայաստանը, որ այլ տեղ աշխատանք փնտրեն, ապագա փնտրեն, այդ հուսալքությունը, այս ընկճախտի վիճակը իհարկե շատ-շատերի մոտ է հիմա, գիտեք մեր քաղաքացի։ Ինչ կասեիք դուք ձեր երեխաներին եւ ընդհանրապես ձեր ապրելու բանաձևը։ Գիտեք, կյանքը պայքար է, մշտապես, եւ մենք պիտի գիտակցենք, որ որևէ մի այլ տեղում, որևէ մի այլ պարագայում ոչ մեկի կյանքը ավելի հեշտ չէ։ Եվ այո, մենք ունենում ենք դժվար շրջաններ, բայց մենք պիտի միշտ լավատեսորեն մոտենանք եւ գիտակցենք, որ Հայաստանը մեր երկիրն է եւ այն կյանքի ձեռքբերումները, որ մենք ունենում ենք Հայաստանում, դա անգնահատելի է։ Եվ լավատեսությունը, մեկը մեկին սիրով, աջակցությամբ մոտենալը այս պահին կարծեմ բոլորիս պարտքն է։ Գիտեք, անգամ մի փոքր բարի խոսքը, ջերմ ժպիտը մեծ ազդեցություն է ունենում ընդհանուր հասարակության տրամադրության վրա։ Տիկին Ավանեսյան, ասում եք, որ Չեխով կարդալ շատ եք սիրում։ Շատ։ Հիմա օրինակ ինչ որ մի նախադասություն Չեխովից կմտաբերեիք, այս մեր իրավիճակի, մեր երկրի կյանքում, որը կօգնի կամ ինչ որ Գիտեք, կդժվարանամ այսպես ֆրազ մտաբերել, բայց հումորը պիտի մեջ բերեմ Չեխովի եւ ինքնահումորը, սամաիրոնիան, որ ամեն մարդ պիտի հումորով վերաբերվի ինքն իրեն եւ կյանքի դժվարություններին էլ փորձի հումորով վերաբերվել։ Հայրս Գյումրիից է եւ գիտեք Շիրակի ժողովուրդը մենք երբեմն կատակում ենք, որ այսքան դժվարությունների չէր դիմանա, եթե նրանց այդ կենսախինդ հումորը չլիներ։ Հայրենիքը ձեզ համար մեկ նախադասությամբ կարճ։ Իմ տունն է։ Հաղորդման վերջում դուք մեկ հարցի հնարավորություն ունեք ինձ ուղղելու, եթե ունեք այդ ցանկությունը։ Ինձ շատ հետաքրքիր է, ինչպես եք տեսնում մեր ուսանողների, գիտեք, տարիների ընթացքում փոփոխությունը, ինչ որակներ եք նկատում, որ մեր ուսանողությունը ձեռք է բերում։ Գիտեք ինչ, տարիների ընթացքում ես ընդհանրապես ուսանողության համար մի այսպիսի բան, Հայաստանին հատուկ է նա, մենք միջին ուսանողներ չունենք, Տիկին Ավանեսյան, մեր խելացին շատ խելացի է, այն որ ասում են շլացուցիչ աստիճանի եւ որտեղ էլ որ լինում է նմանը չկա, թույլն էլ շատ թույլ է, բայց ես իհարկե կուզեի, որ կրթական համակարգը ուղղված լիներ նրան, որ ի վերջո մենք այդ միջին որակի ուսանողներ ունենայինք, որովհետեւ երկրների կյանքում դա էլ է պետք, չի կարելի, որ լինեն սենց բևեռացված, էլի եմ ասում, լավ սովորողը դա փայլուն է, բայց իհարկե հիմա ամենագերխնդիրը ես որպես դասախոս տեսնում եմ, որ երիտասարդները շատ հիասթափված են։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս, ամեն մեկը իր համակարգում, հատկապես այն մարդիկ, ովքեր կրթական ոլորտի ներկայացուցիչ են։ Ես չգիտեմ այս ամենից հետո մենք ինչ ջանքեր պետք է գործադրենք, բայց ստեղ մի բան կա, որ հիասթափությունը իր հետևից բերում է շատ բացասական երևույթների շղթա։ Իսկ հիասթափության առաջին կետը դա արտագաղթն է։ Եվ ես ուզում եմ, որ անենք ամեն ինչ, որպեսզի մեր երիտասարդները մեր երկրից չարտագաղթեն, թե ինչքանով կհաջողենք, դա արդեն ամեն մեկս մեր պետք է։ Այո, ինչպես նշեցիք, ամեն մեկը իր տեղում պիտի մաքսիմալ ջանք կիրառի շենացնելու մեր երկիրը, փոխանցելու դրական, լավատեսական տրամադրություն իր կողքինին, իր հարևանին, իր աշխատակցին։ Շնորհակալ եմ Տիկին Ավանեսյան։
Այսպիսին Ներանայիտ Ավանեսյանը առանց կարծրատիպերի։ Ասում են կարծրատիպերը ձևավորվում են սեփական ջանքերի խնայողության արդյունքում։ Մի խնայեք ձեր ջանքերը, եղեք այնպիսին, ինչպես ինքակ, ապրեք առանց կարծրատիպերի, մի վախեցեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։